Եթե անգամ, եթե անգամ Վալոդյա Ավետիսյանին մեղադրանքը ճիշտ է, այսինքն նա ինչ որ կաշարք է վերցրել, նախ պետք է ուրեմն հասկանանք ինչ բան է կաշարքը, կա կաշարք տվող, կա կոնկրետ միջնորդը, որին ուզում են սարքեն Վալոդյա Ավետիսյանին, եւ կա այդ կաշարքը վերցնողը։ Ոնց ստացվեց, որ կաշարք տվողը ազատության մեջ է, Վալոդյա Ավետիսյան այսօր չի աշխատում որևէցե տեղ, որ կաշարք վերցնելուց որևէցե գործողություն աներ, ինչ որ երեխայի բանակի հետ կապված, եւ չկա այն անձը, թե ում պետք է տար այդ գումարը, Վալոդյա Ավետիսյանը, որ այդ երեխային ազատային բանակից կամ ինչ-որ արտոնյալ վիճակներ տրամադրեին։ Ուրեմն ստացվում է, այդ կաշառակերության այդ օղակի ընթացքում կաշարք տվողը ազատության մեջ է, հետագա կաշարք վերցնողը, որը պետք է վերցներ եւ այդ գործողությունը աներ, ազատության մեջ է, արանքից հանել են Վալոդյա Ավետիսյանին։ Եսի նկատ ունեմ, եթե անգամ ընդունենք, որ Վալոդյան այդ գործողությունը կատարել է, ուստի սա նշանակում է, որ սա դիտավորյալ Վալոդյային ուղակի սենց բարկա, կարել են այդ գործը, կարել են, որպեսզի ինչ-որ, իսկ կարելը իրանք ունեին իրանց արսելանում երևի մի քանի քրեական գործ, իրան սկզբից արևանգել են, հետո մտածել են, թե ինչ ներկայացնենք Վալոդյա Ավետիսյանին։ Այս գործը ոտից գլուխ շինծու է, եւ դա կապված է իր բարձրացած հարցերի, որովհետեւ Վալոդյա Ավետիսյանը ապացուցեց, որ իր բռնած ուղով դեմքն է պատրում այսօրվա իշխանություններին։ Այսինքն սոցիալական հարցերը բարձրացնելով նա ցույց տվեց, որ այսօրվա իշխանությունները ի վիճակի չեն անգամ լուծել չնչին հարցեր, այն հարցերը, որոնք պարտավոր են իշխանությունները լուծելու, ինչի համար նրանք կոչված են։ Նա շատ ցավոտ կիզակետ էր կպել, եւ այդ առումով ուրեմն իրանց ձեռնատուերը անպայման չզոհացնել Վալոդյա Ավետիսյանին։ Նրանց հաշվարկը մի քիչ սխալ էր, մենք բոլորս Վալոդյա Ավետիսյաններ ենք, եւ բոլորս միացել ենք առաջի օրվանից Վալոդյայի պահանջներին, եւ շարժումը շարունակվում է, շարժումը շարունակվում է, ուրեմն ազատամարտիկը իրավունք ունի իր իսկ ազատագրած երկրում ապրել արժանապատիվ, իշխանությունները պարտավոր են այդ արժանապատիվ կյանքը ապահովել ազատամարտիկների համար, եթե ի վիճակի չեն, ամոթ բան չի, կներեք ասեք, տայեք ջան, չենք կարողանում, գնան, մյուսները կգան կապահովեն, կամ սրանք ոչ պրոֆեսիոնալ են, կամ սրանք ուրեմն դիտավորյալ հասցնում են աստիճանի, որ նեղեն եւ ազատամարտիկին, եւ ընդհանրապես քաղաքացուն, եւ ընդհանրապես անենց անեն, որ 500,000 մարդ մնա Հայաստանում, երկուսից մեկն է, կամ հատուկ ծրագիր են իրականացնում, կամ ի վիճակի չեն ղեկավարել երկիր։ Ուրեմն իմ ազգանունը Գագիկ Սարուխանյան, ես Խաչակիր կազմակերպության խորհրդի նախագահն եմ։ Ուրեմն այդ գործողություններով իշխանությունները նախ խրախուսում են դասալքությունը, սենց ասենք, եթե կաշարք տվողին չեն կալանավորում եւ ապագա կաշարք վերցնողը, որը պետքա վերցներ եւ այդ գործողությունը կատարեր, այսինքն մենք ընդունենք, որ Վալոդյա Ավետիսյան, ուրեմն իշխանությունը ընդհանրապես ուղակի Վալոդյա Ավետիսյանից է ձեր ազատվում, իսկ մեսիջը ուղարկում է կաշարք տվողներ, տվեք, կազատենք, իշխանավորը կվերցնի, ուղակի ինչու եք միջնորդի միջոցով անում, ուղակի եկեք տվեք գումարը, այս քրեական գործի առումով դա ուրեմն այդպես է։ Так, ուրեմն մի հանգամանք էլ կա, կալանքի համար ասեցի, որ ասենք իրան կալանավորեն ոչ օրինական, ոչ օրինական, այսինքն եթե այդ օպերատիվ գործողությունները կատարված էր, ուրեմն իրանք նախապես պետք է ստանային սանկցիա, եւ սանկցիայով գայում մարդուն կալանավորեին, այսինքն նրան արևանգել են, հետո նոր են մտածել, թե ինչ սարք են գլխին։ Եվ մի հանգամանք էլ կա, ուրեմն հա ամեղության կանխավարկած է, ուրեմն այն փաստը, որ իրան հայտարել են Արմենիա հերոստանկերությամբ այդ սուրանկյուն ծրագրով, ոմն Վալոդյա Ավետիսյան, Վալոդյա Ավետիսյանը ոմն չի, նա հերոս տղա է, նա որտեղ եղել է, ուրեմն դիրքերում ամեն տեղ հաղթանակած է դուս եկել, բոլոր իր զինվորները իր անունով են մինչև հիմա երթվում, բոլոր իր աշխատանքային պրոցեսների մեջ նա միշտ դրսևորել է գերազանց, եւ կարծես թե այս հաղորդումով, այդ սուրանկյան հաղորդումով ոմն Վալոդյա Ավետիսյան, եւ այնտեղ կոչ արվում, ով տուժել է Վալոդյա, կարծես թե նա կաշարք վերցնելու մանյակ էր, հա, ով տուժել է
Դիմեք այսինչ է։ Ուրեմն ես հիմա կոչ եմ անում, ով դուժել է այսօրվա հանցավոր իշխանություններից, դիմեք հանրապետության հրապարակ։ Միացեք Վալոդյա ազնիվ մարդու ազատման պրոցեսին։ Վալոդյա Ավետիսյան ուրեմն ոմն չէ, Վալոդյա Ավետիսյանից ոչ մեկ չի դուժել, եւ այդ ծրագիրը որ բաց են թողել, դա մի անգամ եւս ապացուցում է, որ սա շինցու գործ է։ Եվ այստեղ կա ուրեմն ամեղության կանխավարկած անգամ չի պահպանվել, որովհետև մարդուն մեղավոր է ճանաչում վերջնականում դատարանը, դեռ դատարանը չի որոշել, դեռ գնում է այսպես ասած չակերտավոր իրանց շինցու նախաքնությունը, անգամ իրենց շինցու այդ գործը ոտնահարում են, ոնց կարելի է կոչ այդ նման վարքաբեկել մարդուն, չնայած ինչ կան իրան բան են ասում, այս իշխանությունը արդեն մեր ժողովուրդը գիտի, իշխանություններից ում հասցեին վատ բան ասեցին, ուրեմն նա մաքուր մարդ է, ժողովուրդը գիտի դրա մասին, ժողովրդի հոգուն հասել է, ժողովրդը գիտի թե ինչ է կատարվում երկրում։ Վալոդյա Ավետիսյանի ցավոտ կիզակետը այն էր, որ նա չէր բարձրացնում քաղաքական հարցեր, այլ բարձրացնում էր սոցիալական հարցեր։ Մենք հայերս ինչպես միշտ աշխարհում առաջինն ենք, այստեղ էլ մենք աշխարհում ունեցանք առաջի սոցիալական բանտարկյալը, սա մեսիջ է նաև մյուս սոցիալական խմբերին, այսինքն եթե վաղը մյուսօր սայլակներով ինչ որ մի սոցիալական խումբ բարձրանա հանրահավաքների և ասի, որ 18 կամ 20 հազար դրամը չի բավարարում, ուրեմն պետք է զգուշանան, որ իրանց էլ կկալանավորեն։ Սա մեսիջ էր բոլոր սոցիալական խմբերին, որ սոցիալական հարցերով չմոտենալ, կկալանավորենք, իսկ քաղաքական հարցերով ինչ կան ուզում եք գնացեք, գորգորացեք, հայո եք, մեկա չենք գնալու։ Մենք հիմա հավաքում ենք ստորագրահավաք, ոնո ստորագրահավաք ինչին է վերաբերվում, նախ առաջի Ատյանի դատարանում, երբ որ իր կալանավորման վերաբերյալ երկու ամսվա ժամկետով կալանավորման որոշում էր կայացնում, փաստաբանը Զաքարյանը ներկայացավ հայտարարությամբ, որ նա բացարք է հայտել դատավորին կոմունալ վերաբերմունքի համար, որովհետև ոչ թույլ են տվել փաստաբանին ծանոթանալ այդ նյութերին, թե ինչի հիմա վրա, և ոչ լիարժեք դատա կայացել։ Հետագայում մենք հավաքեցինք ստորագրահավաք Վալոդյա Ավետիսյանին գրավով թողելու, անգամ եթե սանկցիան տրվում է, ապա գրավով, դատարանը համարեց աննպատակահարմար, սենց ասենք, նա մեկնաբանել էր, որ նա կարող է խոչընդոտի և կարող է նոր հանցագործություն անել, նա անհետետություն է իհարկե։ Հիմա մենք պատրաստում ենք ուրեմն բողոքարկել այդ որոշումը, վերաքննիչ քրեական դատարան գրավով իրան ազատելու կապակցությամբ, և ստորագրահավաքը կազմակերպում է միայն ազատամարտիկների ստորագրությունները, միայն ազատամարտիկների, բազմաթիվ քաղաքացիներ են մոտենում, ուզում են ասենք միանան ատակցեին, բայց քանի որ ազատամարտիկների խորհուրդը որոշել էր ազատամարտիկներով դիմել դատարան, այդպես պրոցեսը գնում է, այլապես այդ ստորագրությունների քանակը գերազանցել հազարներ, որը ցին նպատակարմար չգտնեն։ Որտեղ է իրականացվում մոտարապես մոտ 350 այս պահի դրությամբ, այն դեպքում երբ որ տղաները ի վիճակի չեն ներկայանալու, գալու, հատուկ օրեր են խնդրում իրանց աշխատանքի տեղը, որ կարողանան գան, հասնեն, շրջաններից է ուրեմն գալիս ստորագրահավաք։ Աղազության հրապարակում եք իրականացնում։ Չէ, ստեղ, հենց այստեղ, ու ես ձեզ ասեմ ինչու ընտրված հենց այստեղը, ուրեմն մենք պայմանավորվել ենք տղաներով Վալոդյա Ավետիսյանի հետ, որ ամսի 20-ին առավոտյան 11-ին հանդիպենք հենց այստեղ, որպեսզի իրար հետ որոշենք, թե ոնց ենք նշելու անկախության ամսի 21-ի տոնը, և ամսի 20-ին նա չներկայացավ։ Մենք սպասեցինք զանգերով, հետո ճշտեցինք ընտանիքից, հետո վերջապես ճշտեցինք, որ նախորդ օրը ամսի 19-ին երեկոյան 10:30-ից 11-ի այդ շրջանակներում եկել իրան տնից տարել են ու ինքը չկա մինչ օրս, այսինքն անցել է մոտ կեսօր ասելով 12-14 ժամ, ինչ որ այդ նոր ենք իմացել, որ նա որտեղ է գտնվում, ու եկել են ներկայացել են ռազմական ոստիկանությունը, այդ մարդը սենց ասենք ոչ այս պահին պայստազոր է, ինչու ռազմական ոստիկանություն, անհասկանալի էր, և տեղ ընտրված է հենց նրա համար, որ մենք սպասում ենք այստեղ մինչև վերջ Վալոդյա Ավետիսյանին։ Իսկ համակարգը
Կանը կներ իհարկե աջակցություն ասելով գալիս են, զորացում են, ստորագրում են, գնում են։ Դա ամբողջականը ո՞ն է, հիմա ո՞նց կարող ենք ասել ամբողջական, եթե հաշվի առնենք, որ մոտ 30,000 ազատամարտիկ այսօր գրանցված, ես չգիտեմ ստույգ թիվը, կներեք, բայց եկել են ընդամենը, ասենք այս պահին 350 ազատության հրապարակում եղածներ։ Դե ես կներեք, ես անձամբ չգիտեմ ազատության հրապարակում ինչ ազատամարտիկներ են հավաքած, ովքեր են։ Ինչ վերաբերում է կոնկրետ, այսինքն այն տղաներին, ովքեր այնտեղ հացադուլ բան, հա, դրանք չեն եկել։ Ոչ չեն եկել։ Երկրապակամավորականները։ Ստորագրող տղաները շատերը երկրապակամավորականների անդամներ են։ Ինչու՞ գալիս են։ Ախր ինչու եք այսպես դուք անջատում։ Դուք ասում եք, ինչու՞ չեն գալի։ Խնդրում եմ այդ հարցը, գնացեք տվեք, ուրեմն հենց այդ տղաներին, ովքեր չի գալի։ Ես ո՞նց կարամ իրանց փոխարեն պատասխանեմ։ Հետո մի անջատեք, հա, կամ սենց էլի։ Դուք որ այդ հարցը որ տալիս եք, ինչու չեն գալի, ոնց որ շեշտադրումը դրել եք, որ չեն գալիս։ Գալիս են, շատ լավ գալիս են։ Մի անջատեք։ Դուք հարցը տվեք սենց, ինչու են գալիս, որ ես պատասխանեմ, ինչու են գալիս գալացողը։ Հա, ինչու են գալի գալացողը, ես շատ լավ կպատասխանեմ, թե ինչու չեն գալի չգալացողները, գնացեք չգալացողներին հարցրեք։ Ես իրաց փոխարեն ի՞նչ պատասխանեմ։ Ես ձեզ ասեմ, ցավոք սրտի, դա նաև լրագրողական հունար է, չէ՞, հարցը ենս տալ, որ մի քիչ ենս խառնվի, ենս տեքստ դառնա, բան։ Ես ձեզ ասեմ, ես կողմնակից եմ, իրար վրա ցեղ չշպրտելու, ազատամարտիկի անձնական չվիրավորելու, ազատամարտիկի ինքնասիրության եւ պատվեր չխաղալու, իսկ ով այդ նման բան անում է, ուրեմն նա դիտավորել ինչ-որ ծրագիր ունի։ Հա, կարելի է ինչ-որ վրիպել, ինչ-որ մի բառ ասել, սխալ բառ ասել, ոչինչ, տղաներ են մենք, բայց դիտավորյալ ինչ-որ շարունակական ու այս թեժությունը ուզում եք պահպանել, ինչ-որ ինչու բան, ինչու այն թեև բան, գիտեք ինչ կա, բոլորս մեկ ենք։ Ուղղակի այդ մարդիկ գտնում են իրանց ճանապարհը, այսինքն պայքարի ճանապարհը այդ ձև են գտել, մենք գտել ենք այս ձև, բայց պայքարը մնում է պայքար, չէ՞։ Գագիկ ջան, ես չեմ ուզում ասենք այդ տարանջատող բնույթի հայտարություններ անել։ Ես կոմնակից եմ, որ բոլորս միասնական մի շնչով գնանք, տեսնենք, թե ոնց ենք բարելավում մեր երկրի վիճակը։ Մենք սկսել ենք ազատամարտիկի սոցիալական վիճակի բարելավման պահանջով, եւ փաստը ցույց տվեց, թե ինչքան ցավոտ էր այդ պահանջը իշխանությունների համար։ Իստորագրավը ինչքանով կօգնի գործին, որ հնարավորինս շուտ։ Ես ձեզ ասեմ, օգնել ասելով, մենք գիտենք, որ դատարանները կանխակալ են, այլապես առաջիացյալի դատարանը անմիջապես պետք է իրոք գրավի դիմաց դուրս թողեր, եթե անգամ սենց ասենք, ինչ որ հիմնավոր պատճառ կտելա քրեական գործ կամ մեղադրական առաջացնելու, ազատամարտիկ, բազմաթիվ մեդալների, ուրեմն շքանշանակիր, այդքան ստորագրություններ, սոցիալական հարցերի մի մարդ, որը պայքարում է օրինականության համար, այդ մարդուն ուրեմն կալանավորում են անօրինական գործունեության։ Եթե նա ասենք, սենց ասենք, բարոյականություն քարոզեր, պաստորին իրան պետքա բռնային բռնաբարության համար։ Իսկ պարզ ասում, էլ է, սա շինցու գործ է։ Եվ այդ առումով համենայն դեպս մենք մեր իրավական ճիշտ քայլը անում ենք։ Մենք դիմում ենք վերաքննիչ դատարանին եւ կուզենանք լսենք այդ վերաքննիչ դատարանից, թե ինչն է պատճառը չակերու, եթե բաց չթողեն գրավի դիմաց։ Այսինքն ինչն է պատճառը։ Ուրեմն 178 հոդված, կարծեմ երկրորդ մաս, երկրորդ կետ, դա միջին ծանրության հանցագործություն է, անգամ եթե դա ասենք եմ ասում իրականությունը, դա գրավի տակ ազատման ենթակա հոդված է։ Եվ կան բազմաթիվ նախադեպեր, բազմաթիվ օրինակներ, որ նույն հոդվածներով եւ նույն ծանրության հոդվածներով գրավում արդիկ դուս են գալիս։ Նախագահության ընթացքում քաղաքի չբացակայելու պայմանով կարող։ Իհարկե, նաեւ երաշխավորագրեր, որ մենք երաշխավորում ենք, որ նա չի խոչընդոտի, ուրեմն նախագահությունը կներկայանա, ասենք ցանկացած քննչական պրոցեսներին, չի խոչընդոտի դատական պրոցեսներին, կիրականացնի ցանկացած դատարանի որոշումը, դա երաշխավորում են մարտական իր ընկերները։ Գրավապետ, գրավն էլ կդնեն, գումար կհավաքեն, կդնեն, չնայած Վալոդյա Ավետիսյանը իր սեփական, ասենք ունեցվածքը նաև առաջարկյալում այդ բաները ներկայացրել էր, որ ես անշարժ գույքներ եմ դնում։ Սա ուրեմն միանշանակ դիտավորություն է։ Եվ ես ասեմ, որ այս պայքարը մինչև շարունակվելու է։ Կոնկրետ վերաբերվող, ասենք երկրապահին կամ մնացած հայրենասիրական ՀԿ-ներին
Տղաները շատերը եւ երկրապահի անդամներ են եւ ուրիշ հայրենասիրական ՀԿ-ների անդամներ են, հա, ի՞նչ կապ ունի դա։ Գալիս են եւ իրենց աջակցությունն են հայտնում ազատամարտիկները, մեր ընկերները, գալիս են եւ իրենց աջակցությունն են հայտնում իրենց ստորագրությունով եւ այսօրվա տեսեք բավականին իրենց բազմությամբ մեր Վալոդիա Ավետիսյանին, այսպես ասենք, որևէ խնդիր այդ կողմից մենք չունենք։ Ճիշտ է, ես գիտեմ, որ եղել են վերևների, վերևի կողմից, ասենք, ինչ-որ ձևով արգելքներ, որ չգնալ այնտեղ, հա, եղել են այդպիսի արգելքներ համոզելու միջոցով, որ չթողել, որ գնան տղաները, այն ամենասկզբից էլ դա եղել է, գնան մասնակցեն այս նստացույցերին, գործողություններին Վալոդիա Ավետիսյանի հետ, բայց տղերքը գալիս են, ինչ է եղել, որ շատ բան են ասում, այն ինչ-որ իրանք գիտեն, իրենց կամքով, կամավոր սկզբունքով գալիս են եւ մասնակցում են, մասնակցել են եւ հիմա էլ մասնակցում են մեր գործողություններին, հա, որևէ խնդիր չունենք, իսկ ով չի գալիս, իրա խիղճ, իրա կամք, ոնց որ ասում են, էլի հասկանում դուք որ կանչնակ սոցիալական բարելավում վիճակը, սոցիալական բարելավում եւ այն ազատամարտիկները, ովքեր երկում համակարգային փոփոխություններ են պահանջում, այս հարցի շուրջ միահամուռ դիրքորոշում, միահամուռ կեցվածքում ցավալում են, թե կան այնպիսի։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես ձեր հարցը հասկացա, խոսքս ազատության հրապարակում նստածների եւ մեր միջև է, չէ՞, մի քիչ նախաբան կա դրան, նրանցից ոմանք եկան եւ մեզ միացան, մեր հետ միացան, հետո նրանք ասեցին, որ այսպես բառացի եմ ասում, մենք շատ ենք դրա մասին հաղորդել, ասել, ելույթներ ունեցել, որ այդպես չէ, իրենց խոսքերն եմ ասում, մենք մենա լինելով ազատամարտիկ իրավունք չունենք, մենք մենակ մեր մասին մտածելու, ժողովուրդ կա, նույն վիճակում է եւ առավել ծանր ժողովուրդն է, մենք նրանց հարցերն էլ պիտի բարձրացնենք։ Մենք էլ ասացինք, գիտեք ինչ, հասկանում ենք, ընդունում ենք, բայց այսօր մենք մեր խնդիրներն ենք բարձրացնում, բարձրացնենք մեր խնդիրները, թող լուծում տան իշխանությունները, հետո ժողովուրդն էլ կհավատա, որ եւ մենք կհավատանք, որ իշխանությունները ի վիճակի են առաջի հերթին ազատամարտիկների խնդիրները լուծեցին, հետո կամաց-կամաց ժողովրդի խնդիրն էլ արդեն ինչ ձևով կլուծեն, ոնց կլուծեն, կտեսնենք արդեն, բայց ներկայումս դա խնդիրը մեր խնդիրն է, մեր զուտ, մեր խնդիրն է, ազատամարտին մասնակցած ազատամարտիկների, կամավոր ազատամարտիկների, սպաների մասին է, զորացրված սպաների մասին է, կատեգորիաներ կան, ընդ որում մի բան ասեմ, էլ մի կատեգորիա կա, որ ընդհանուր առմամբ դուրս է մնացել այս բոլոր բաներից, գործընթացներից, դրանք 1992-ից 94 թվականի զորակոչված զինվորներն են, հայ զինվորները, որոնք հենց առաջի զորակոչ ու պատերազմին շատ զորամասերում մասնակցեցին, ես էլ հատուկ գնդից եմ եղել, 92 թվականից արդեն մեր համալրված էր այդ զինվորներով, ազատամարտիկները դարձան սպաներ, նրանք, որոնք չուզեցին դառնալ սպա, գնացին կամավորական, այլ ասենք ջոկատներ համալրեցին, իսկ ովքեր ուզեցին մնացին եւ այդ զինվորների վրա դարձան հրամանատարներ, հա, այդ զինվորների կատեգորիայի մասին ոչ ոք դեռ չի խոսում, նրանք լրիվ դուրս են մնացել պետության ուշադրությունից, նրանք ովքեր վիրավորվել են, թոշակ են ստանում, իսկ ովքեր, որ ասենք ազատամարտին ուղակի մասնակցել են որպես զինվորներ, դեռ նրանց մասին ոչ մի խոսք չկա, դա իմիջայլոց, հա, հիմա ուրեմն մենք չհամաձայնվեցինք իրենց հետ, մենք ասենք մենք ոնց որոշել ենք, դենց է շարունակելու ենք, մեր զու սոցիալ իրավական դաշտում է մեր պայքարը եւ այդպես էլ գնալու ենք, հա, եւ բաժանվեցինք։